Նիկոլ Փաշինյանի այցը Թուրքիա աննախադեպ էր։ Այո, աննախադեպ էր մեկ պարզ պատճառով. մենք առաջին անգամ ականատես եղանք, թե ինչպես է մատաղացու ուլը այցելում իր մատաղի վայր։ Մենք առաջին անգամ ականատես եղանք ՔՊԱ-ականների նողկալի և ողորմություն խնդրող հայացքներին առ Էրդողան։ Մենք առաջին անգամ ականատես եղանք, թե ինչպես է առաջինը քրիստոնեություն ընդունած երկրի ղեկավարը մոլլայի ուղեկցությամբ բերանը մինչև ականջները բաց ոտաբոբիկ շրջում մզկիթում, հակառակ այն բանի, որ նա չի մասնակցում տաղավար տոնի գեթ մեկ պատարագի։ Հակառակ այն բանի, որ նա ամբողջ համացանցով մեկ ինչքան նողկալի հայհոյանք և մեղադրանքների տեղատարափ կա լցնում է հայ առաքելական եկեղեցու և հոգևորականների գլխին։ Դուք կարող եք ճղճղալ Ազգային ժողովում, դուք կարող եք լաչառի պես գոռալ Ազգային ժողովում, ձեզանից որևէ մեկը չի վախենում։ Դուք ընդամենը դատարկ գլուխներ եք, դուք ընդամենը ճղճղացող դատարկ բերաններ եք։ Եվ այն պայքարը, որ դուք սկսել եք հայ առաքելական եկեղեցու և ընդհանրապես հայի ինքնության դեմ, մենք էլ մեր ձևով մեր մասնակցությունն ենք ունենալու դրան։